Վրաստանի անվճար ստուգումներ ծրագրի շրջանակներում երկրի տարբեր մունիցիպալիտետներում կանանց համար կազմակերպվում են ստուգումներ կրծքագեղձի և արգանդափողի հիվանդությունների հետազոտման համար։ Այսօր Նինոց Մինդայի քաղաքի հիվանդանոցում էին գտնվում Թբիլիսիից ժամանած հմուտ մասնագետներ, որոնք էլ իրականացնում էին կրծքագեղձի հետազոտումը, իսկ արգանդափողի սկրինինգը կատարվում է շրջանային հիվանդանոցի կանանց բաժնում գինեկոլոգների կողմից։ Վերոնոլի սկրինինգ ցենտրի սամեդիցինո պերսոնալիս մովիլուրի ճգոպի վիմ խոպեպիտ նինոց մինդաշի, սադաց տարդեպա ձուզուսադա սաշվուլոսնոս խելի սուպասո գամոգլովեպի։ Վրաստանի քաղցկեղի ազգային հետազոտման կենտրոն անսկասում է անվճար բուզնում երկրի տարբեր մունիցիպալիտետներում։ Այս պահին մենք գտնվում ենք Նինոց Մինդայի մունիցիպալիտետում, որտեղ կատարում ենք կրծքագեղձի և արգանդափողի քաղցկեղի հետազոտում։ Կրծքագեղձի հետազոտումը նախատեսված է 40-ից 70 տարեկան կանանց համար, իսկ արգանդափողի հետազոտումը 25-ից 60 տարեկան կանանց համար։ Պիտի վստահեցնեմ, որ ստուգումները կատարվում են ժամանակակից սարքավորումներով։ Որպես բժիշկ մասնագետ իմ խորհուրդն է բոլոր կանանց, որպիսի նմանատիպ ստուգումներն իրենց կյանքում կատարվեն հաճախակի։ Հիվանդանոցի բակում նախ կատարվում էր հեռաջերմաչափում, կապված կորոնավիրուսի հետ, այնուհետև գրանցում և ստուգում։ Ինչպես տեղեկացանք Նինոց Մինդայի հիվանդանոցի գինեկոլոգ Կարինե Սահակյանից, արգանդափողի հետազոտում կարող են անցնել 25-ից 60 տարեկան կանայք։ Сегодня по государственной программе, по инициативе государства бесплатно, это означает, проводится скрининг на онкозаболевания молочной железы и женских половых органов. Скрининг это означает исследование. Выявление злокачественных заболеваний на ранних стадиях, когда у женщины нет никаких жалоб. Это очень важное мероприятие и очень важная вещь для здоровья женщин. Когда выявляются начальные стадии, когда можно 100% на 100% излечить женщину. Женщины маммографию после 40 на ПАП-тест называется, на исследование женских половых органов, начиная с 25 лет. Этот тест очень важный, проводится во всем мире. Впервые он был инициирован, почему называется ПАП-тест? Греческий ученый, по его имени он называется так, впервые был создан этот тест им. Поэтому он так называется. Папа Николаю его звали, поэтому называется ПАП-тест. В общем, каждая женщина раз в два года очень хорошо было бы, чтобы она прошла этот тест. Тем более он у нас проводится вот сегодня бесплатно. Раньше мы посылали всех женщин нашей столицы для проведения этого теста. Я считаю, что это очень важное мероприятие в нашем районе. Если что-то выявляется такое неприятное, тогда посылаются соответствующие центры. Материал берем из шейки матки, потому что наибольшее число онкозаболеваний приходится у женщин на шейку матки. Вот эти клетки мы определенным образом берем, фиксируем, посылаем на исследование. Նինոց Մինդայի քաղաքային հիվանդանոցի մենեջեր Նատո Իրեմաձեի փոխանցմամբ այսօրվանից սկսած Վրաստանի անվճար ստուգումներ կազմակերպության կողմից կանցկացվի անվճար սկրինինգ այն կանանց համար, ովքեր ունեն որոշակի բողոքներ կապված արգանդափողի հետ։ Ինչպես նաև կոչ է անում, որ ցանկացած կին հետագայում խնդիրներից խուսափելու համար գոնե 3 տարի մեկ անգամ պարտադիր պետք է դիմի բժշկի կանացի հիվանդությունների հետազոտման համար։